20-ամյա Անին, ով անչափահաս է եղել, երբ հայտնվել է Աբովյանի քրեակատարողական հիմնարկում, արդեն 4-րդ նոր տարին է նշում ճաղերից այն կողմ։ 4 տարի եւ 6 ամիս է, ինչ դատապարտված է ավազակության համար։ Ինչպես ինքն է ասում, զղջում է իր կատարած հանցանքի համար։ Ոնց է ասում հարաբես ձեր Արորյան, ինչով է դեսնում ձեր օրը։ Ես ամեն ինչով զբաղվում եմ, ուլունքագործությամբ, գործելով, հելունագործություն, շուղագործություն, ամեն ինչ իմ ձեռքից գալիս է, ամեն ինչով փորձում եմ զբաղվում, երկարտադրում, հարստացուց դիտելով, ես իմ օրը շատ լավ անցկացնում եմ, այնպես եմ անում, որ ընդհանրապես շատ թեթև ասեմ, ամենաշատը երաժշտություն եմ սիրում։ Հոգեբան Շուշան Մաթևոսյանը, ով շփվում է գրեթե բոլոր կին և անչափահաս դատապարտյանների և կալանավորների հետ, նշում է, որ քրեակատարողական հիմնարկում գտնվողները կարծես իներցիայով փորձում են իրենց օրն անցկացնել, ամեն կերպ օրը լրացնել։ Հատկապես կանեք ցանկանում են լավ արտաքին տեսք ունենալ, շպարվել, իրենց կին զգալ, հետ չմնալ ոչ մեկից, իսկ այդ պատերից դուրս սկսվում են որոշակի վախերը։ Ցավը նա, որ իրենք երկար տարիներ այդտեղ գտնվելով, իրենք շատ հետ են մնում մեր հասարակությունում, ինչ որ կատարվում է, և իսկան որ հիմա այդ փոփոխությունները արագ է լինում մեր հասարակության մեջ, ցանկացած տեսակի փոփոխություններ, իրանք շատ-շատ հետ են մնում, և այդ ամեն ինչը գալ հասնել, այդ հաղթահարել այդ ամեն ինչը բավական մեծ ժամանակ է պետք, և ինձ թվում է հիմիկվա մեր երկրի կամ չգիտեմ մեր սոցիալական պայմաններում դա բավական բարդ է։ Այսինքն այն ձեր հարցին, որ արդյոք իրանք ունենում են այդ խնդիրները թե չէ, ես միանշանակ կարող եմ ասեմ, այո, ունենում, բայց ոչ միայն նրա համար, որ իրենք դատապարտյալ են, մի կողմից այդ հանեմ այդ բանը, այլ ընդհանրապես սովորական մարդկանց համար լա հիմա դժվար, ուր մնաց այդքան ամեն ինչից հետընկած։ Ինչ եք պատրաստվում անել հետո, որ դուսկաք։ Շատ եմ ուզում առաջինը աշխատանքից հարցը լուծվի և դուսկամ, որովհետև շատ ուզում եմ, որ այսքան նստելուց հետո գոնե ընտանիքին, գոնե մի բանով կարողանամ օգնել, հետո շատ, ասենք, ուզում եմ սպորտով զբաղվել, ես զբաղվել եմ, շատ սիրում եմ։ Ինչ սպորտը? Ամենը, ամեն ինչ։ Որ մարզաձևն եք շատ սիրում? Թեթև ատլետիկան եմ շատ սիրում, ու շատ լավ, եթե գլուխ թուրգովով, շատ լավ զբաղվում եմ սպորտով, հատկապես ամեն ինչով, շատ եմ ուզում, որ դուրս գալուց հետո շատ ուզում։ Երբևից այնպես կլինի, որ ես դառնանք? Երբեք մարդ չի կարա ասի, իրեն իր այդ ինչ գնի, այսինքն դու չես կարող ասել, հիմա դիմացս կայնած ես հաջորդ վարկանին, որտեղ կլնես, բայց ինքս շատ կուզենամ, որ երբեք էլ ստեղ չգնեմ ընդհանրապես, ու ոչ թե սխալ քայլ անեմ ու չգնեմ, այլ ուղղակի ընդհանրապես սխալ քայլերի չեռում։ Այս տարի ամանորին քրեակատարողական հիմնարկում դատապարտյալները միջոցառում էին կազմակերպել, հենց իրենք երգում էին, ասմունքում, նրանց համար այս տոնը օրվա մեջ մի քանի ժամ այլ կերպ անցկացնելու հնարավորություն է միայն։ Այս մասին Շուշան Մաթևոսյանն ասում է, որ հնարավորինս փորձում են նրանց հետ չպահել տոնի աժոտաժից։ Քիչ տարբերություն կա, որտեղ այս մեր հիմնարկը դա մի քիչ յուրահատկություն ունի, մեզ մոտ կանայք եւ անչափահասներ են, կանայք կարողանում են իրենց վերջը-վերջո իրենք տնից լավից վատից, տնից դուրս եկած կանայք են, այսինքն ոնց ասեմ, էփել թափել, ես իմ խոհանոց եմ շատերի համար իրենց բան, ու իրանք այստեղ ոնց որ կոմպենսացնում են, իրանք էլ են այստեղ այդ նույն բաներն անում, այսինքն մենք իրանք զեր չենք պահում այդ անչից, իրանք նույն նոր տարին անում են, նույն սեղանները գցում են, մեկը մյուսի կացարան գնում են շնորհավորում, բան դե իհարկե ոչ խցային պայմաններում, այնտեղ իհարկե ոչ, մի քիչ ավելի տխուր իմ կարծիքով անցնում անչափահասների համար, իհարկե շատ կուզենայի, որ ինչ որ մի տոնի մի բան իրենց համար լիներ, որտեղ ինչքան էլ ինչ-որ հանցագործություն կատարած մարդիկ են, բայց շատ երեխա են, շատ անչափահաս են, ու այդ դրանից իրենց զրկելը բնականաբար լավ կներ, որ ինչ-որ մի բան թողվել, բայց ամանորի հետ կապված ի՞նչ եք անում, ինչպես եք դիմավորում, արդեն 5 տարի է տեղեկ։ Ես ամանորը գաղութում ընդհանրապես չեմ սիրում, ուղղակի փորձում եմ սենց միջոցառումներին եւ այլն բանն ընդհանրապես չբացակայեմ, միշտ ներկայանամ, որ ծվրվեմ, ու ասենք տպավորությունները կարան ենց լինի նույնիսկ, որ մարդիկ մտածեմ, որ շատ սիրում եմ, որովհետև ես ինձ տենց չեմ տրամադրում, որ չեմ սիրում։ Հասկանալի է, ինչ է կանում ընդհանրապես, ամանոր ինչ-որ սեղանը տարբերվում է նախորդ օրերից։ Բնականաբար այո։ Ինչ է լինում սեղանին։
Ամեն ինչ։ Հանձնուկներ ստանում եք ամանորին, թե ոչ։ Այո, բնականաբար։ Ավելի շատ են լինում, քան նախորդ օրերին։ Այո, ավելի շատ են լինում, քան ընդհանրապես մեզ մոտ բերվում։ Պատերի հակառակողմում Անին սպասում է իր ընտանիքը։ Նրան քրեակատարողական հիմնարկում մնացել է անցկացնել 5 ամիս։